Շնորհավոր, ուրա, կեցե մայիսի ինը, ուրա, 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 հատկապես մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի դաշնությանը, այսօրվա կապակցությամբ, մեր ռազմավարական գործընկերոջը, դրասվետա նրանց անունները փորագրված են մարմարե սալիկների վրա յուրաքանչյուր ձեռնարկության դպրոցի բուհի մոտ հայրենական մեծ պատերազմը պատերազմ էր նրանց համար ովքեր հասկանում են որ եթե հաղթի ֆաշիզմը ապա հայաստանը որպես այդպեսին չի լինի որովհետև իսկ հիտլերի ծրագրի հայաստանի հողը պետք է գնար գերմանիայի դաշնակից թուրքիային ռիչ շնորհավորում եմ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ Այս տոնը մեր ժողովրդի համար ամենասուրբ տոներից մեկն է եւ ամենաարժեքավոր տոնն է, որովհետեւ չլիներ խորհրդային ժողովրդների եւ հայ ժողովրդի մասնակցության ֆաշիզմի դեմ պայքարում տարած հաղթանակը, այսօր չէր լինելու ոչ Հայաստանը, ոչ էլ հայ ժողովուրդը։ Կատուն են դատարան դերոշները։ Ինչ կարող են նաեւ երկել, մի համաչեք, մի քաշեք երկը։ В костре потухшем таял уголек. Эмори так царай, Луха, девчка. Смотри, этот день победы.